Ararat. Սիրելի Արարատ ջան, ողջույն եւ հյուրընկալության համար։ Ոչ միայն 30 տարի է դիվանագիտական հարաբերությունների, որը խիստ արտակարգ է, այլ նաեւ 12 ամսվա ընթացքում ավստրիական արտգործնախարարը արդեն երկրորդ անգամ է Հայաստանում ցույց տալիս կարևորություն, որ մենք հաղորդում ենք մեր հարաբերությունները։ Անցյալ անգամ ինձ ուղեկցում էին երկու եվրոպական գործընկերներ՝ Լիտվայից եւ Ռումինիայից, Երոմեցյան անունից, հստակ ուղերձ էին բերել, որ մենք ցանկանում ենք եւ լրիվ օժանդակում ենք, ինչպես Ավստրիա, որպես Ավստրիայի եվրոպական միություն կայուն խաղաղ Բարգավաճարով այն Կովկաս, ես հիմա երկու կողմանի կտրվածքով եմ այստեղ գտնվում և իմ ուղարձը նույնպես հստակ է։ Մենք հոգ ենք տանում, շարունակելու ենք հոգ տանել և շարունակելու ենք մեր նվիրումը դրսևորել ռեգիոնին և Հայաստանին։ Մենք հետաքրված ենք և վստահ ենք, որ մեծ պոտենցիալ կա այստեղ ներուժ։ Զարգացման համակարգման գրասենյակի ավստրիական բացումը մեզ քաղաքական և դիվանագիտական քարտեզի վրա ավելի մեծ տեղ է տալիս Հայաստանում և ռեգիոնում, և սա առավոտյան մեր շարունակական նվիրման պատրաստակամության ներգրավման սկսած 2011 թվականից դուք գործընկեր և գիրեիք մեր զարգացման հաջորդակության համատեքստում, բայց միայն զարգացման մասին չէ խոսքը, դուք հիշատակեցիք կարևոր զարգացումները, որոնք տեղի ունենան դարաշրջանում, և ես իրականում խորախոսում եմ դրան։ Անցյալ անգամ ես 21 թվականի հունիսին էին այստեղ, տրամադրությունը փոխվել է, հիմա ավելի խորախոսող է տրամադրությունը, և ես համարում եմ, որ կա պոտենցիալ, հեռանկար և մի կետ, որ ես կուզեին գծել, այո, մենք պետք է աշխատենք լարվածությունը թուլացնելու, վստահություն կառուցելու համար ռեգիոնում։ Եվ մի տար, որ ստիս շատ հետաքրական է, այն է, որ գիտակից քայլեր են արվում ձեր հարևան Թուրքիայի հետ նորմալացման ուղղությամբ, որը պատմական պատճառներով ամբողջ ռեգիոնի համար և Հայաստանի ժողովրդի համար մեծ քայլ կլինի, և այստեղ և միջազգայինորեն։ Կրկին շնորհակալություն ինձ ընդունելու համար, շնորհակալություն բիզնես պատվիրակություն ընդունելու համար, ինչպես դուք ասեցիք, 20 ընկերություններ են ներկայացված այստեղ, որոնք կենդանի հետաքրքրություն են դրսևորել նաև Հայաստանի տնտեսական պոտենցիալով ամբողջ ռեգիոնում։ Ես կանխա ճաշակում եմ շատ արգասաբեր 2.5 անգամ օրվա իմ այստեղ գտնվելը ձեզ հետ միասին։ Կրկին շնորհակալություն ջերմ։